մեկ, բարի երեկո, անսահման ուրախ եմ, որ պատմության մեջ գրվելու եմ որպես Արամ Ավետիսի շնորհանդեսի համադրող, ամպա գորգոր բարեր չասեմ, ասեմ հանճար վերջակետ դնեմ ու շարունակեմ եմ, որ ինձ համար, որպես ընթերցող, հայ գրականության պատմության մեջ կարևոր հետքեր ու կարևոր քայլեր անող մարդ է ու ճանապարհը հարթում օրինակ սկսնակ գրողների համար, որոնցից մեկը ես եմ։ Շնորհակալ եմ ներկա գտնվելու համար։ Գրքերը վաճառվում են Արամ Ավետիսի ամպուտացված ամպեր և ճարտարապետական մուտացիա գրքերը։ Ընթացիկ կարող եք գնել, կմակագրենք վերջում, կմակագրենք ասեցի, որտեղ ընդ իմ բանաստեղծությունների ժողովածուն եկա։ Խոսքը փոխանցեմ Արամին, մի փոքր հատված գրքից կկարդամ, քանի որ շնորհանդեսը ըստ Արամի պիտի լինի գրքի մասին և միայն գրքի մասին, դրա համար ընթերցանություններ, չորսենց շատ-շատ խոսքեր չենք ասի, կլինի միայն գրքի մասին և գրքի մասին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ եկել եք բոլորդ, ինձ համար իդոք մեծ պատիվ է, որ բոլորդ ստեղեք, ճարտարապետական ամպուտացված ամպեր իմ չորրորդ գիրքն է, որը ես գրել եմ պատերազմից հետո, նվիրված է 44 օրյա պատերազմին, ու առասարակ հետաքրքիր է, որ երբ որ գնում եմ հարցազրույցների, միշտ ովքեր ինձ հետևում են, գիտեմ, որ շատ եմ հարցազրույցներ տալի, բայց ես գալիս եմ շնորհանդեսի օրը, չգիտեմ ինչ խոսեմ, որտեղ գրքի մեջ ոնց որ ամեն ինչ արդեն կա ու այն մարդիկ, ովքեր կունենան այդ գիրքը, կկարդան ու այդ ամեն ինչը կտեսնեն, կհասկանան։ Ինքը իմ անցած այդ, չգիտեմ, սարսափներն են, որի մեջով բոլորն են անցել, բայց ի տարբերություն, բարի Համլետ ջան, Համլետի բժիշկը, որը ես իմ ու ես չգիտեմ